Այսօր գիշտ նվիրելու միջազգային օրն է, սակայն մեր համակաղաքացիներն առավելապես այս տոնը կապում և տոնում են Թումանյանի ծննդյան օրը, փետրվարի 19-ին։ Գրքի տոնին նվիրված Արմլու լրատվականը զրուցել է Անտարես հրատարակչության տնօրեն Արմեն Մարտիրոսյանի հետ, պարզելու համար, թե ինչ հետաքրքիր միջոցառումներ են նախատեսում իրականացնել գրքի տոնին։ Անտարեսը որպես Հայաստանում գրքի ամենայն պատասխանատու ամենայն դպս վերջի 12 տարվա մեջ տարած գործով հազարից ավել գրքեր անում գրքեր հրատարակելով, ոչ ձևավորելով, որ պետք է գիրքը թարգմանվի օրիգինալ լեզվից, որ պետք է ընթերցողի մեջ ներդրում արվի, ոչ թե միշտ այնպես, որ միշտ ուզեցել ենք հնձենք առանցանելու, այսինքն այդ ընթերցողի պատրաստելու աշխատանքը այն որպես այդ պատասխանատու ունի տարբեր ծրագրեր։ Ծրագրերը հետևյալն են, ոնց հրախուսել կամ շնորհակալ լինել այն մեդիաներին և այն լրագրողներին, ովքեր որ լուսաբանում են գիրքը, մեծ ուշադրություն են դարձնում գիրքին, ոչ միայն խոսում են գիրքի շուրջ, այլ նաև գիրքի բովանդակությունից։ Ու այդ քայլը, այդ վեկտորը ուղղել գրքի շուրջից դեպի գրքի բովանդակություն։ Երկրորդ բանը հետ պատերազմյան իրավիճակի հետ կապված, որը որ ամենից դեպս պատերազմ ցույց տվեց, որ Հայաստանը պարտվեց գիտելիքով, ղեկավարման գիտելիքով, աշխարհընկալման գիտելիքով և այդ գիտելիքի կիրառումով, մենեջմենտով, որովհետև բանակի կառավարումը նույնպես մենեջմենտ է, բայց որը որ ավերս չուներ իրական այդ գիտության հետ, լոգիստիկ խնդիրների լուծման, որոնք որ նկեսով ցանկացած տրանսպորտային ընկերություն էապես ավելի լուրջ խնդիրների լուծում, քան այն ինչ-որ չէ լուծում մեր բանակը պատերազմի օրերին։ Ի վերջո բայրաքանչյուրը չունենալը նույնպես գիտելիքի կամ գիտելիքի կիրառման անկարողության նշան է։ Ու այս ամեն ինչը ստիպում է գրքին մեկ այլ աչքով նայել, գրքին նայել որպես իսկապես պետության օղակ, որ այս քալների շարանի, չգիտեմ, 200-ամյա կտորից ի վերջո դուրս գանք, ճիշտ կզիներով մենք այդ քալները չենք կարելով, մենք չգիտեմ, 98-ից ընդհանրին մինչև 98-ը, բայց մնացած ժամանակները անընդհատ մեր նախկին մեր սխալները ոչ միայն կրկնել ենք, այլ նաև փորձել ենք գերազանցել։ Իսկ այս ամեն ինչի բանալին և դեղատոմսերը գտնվում են գրքեր։ Այսօրվա գիրքը նույն գիրքը չի, ինչ որ Հակոբ Մեղապարտի ժամանակ, այսօրվա գիրքը շատ ավելի, այսօրվա գիրքը գիտելիք չի, այսօրվա գիրքը գիտելիքի ընկալման և կիրառման գարանտիա է երաշխավորում։ Այսօրվա գիրքը պարտադիր չի լինի թղթել, այսօրվա գիրքը կարելի մի կինոյի, թատրոնի, խաղի, էլեկտրոնային, որևէ ձևաչափի, աուդիո գրքի տեսքով և այլն։ Ու ընդամենը տենդենսները շարունակել, որ ցանկացած մարդու, ցանկացած գայարանի, ցանկացած տարիքային խմբի համար լինեն այս գիտելիքի աղբյուրները, որոնք նաև ունեն իրենց մեջ անընդհատ կրկնելու են կիրառման հնարք։ Գիտելիքը առան կիրառման անպետք է։ Մոտավորապես այս մենք այս ինչի մասին որ խոսեցինք, դրանք կարևորել ենք, կարևորում ենք ու պիտի կարևորեն։ Այսինքն կլինի մրցանակաբաշխություն այդ լավագույն աշխատանքը տարած լրագրողների և լրատվամիջոցների, կլինի երորյա վաճառքներ, որտեղ որ հրավիրված կլինեն ամենահետաքրքիր մարդիկ, կլինեն գրքերի շնորհանդեսներ, գրքի մասին զրույցներ, օնլայն, օֆլայն, տարբեր ձևաչափերով, տարբեր հարթակներով։ Ճիշտ ասած, մենք չենք սպասում, որ գա փետրվարի 19-ը այդ գործով զբաղենք, մենք սկսում ենք այդ գործով զբաղվել փետրվարի 20-ից։
ցանկացած տարվա։ Ու չենք ուզում, որ Հայաստանում լինի գրքի տան մի օր։ Ինչպես չենք ուզում, որ նեն կանանց հիշեն մենակ մարդի 8-ին կամ ապտին 7-ին։ Մենք ուզում ենք կանանց հիշեն ամենը, երբը կարթան կիրառեն, թերթեն, դրանից օգուտ ստանան ամենը։